Արևցես, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 23-րդ նիստը։ Հունիսի 2-ին տեղի ունենա Սևձով Եվրոպայի Սիրտ խորաքիրով համաժողովը։ Ռուսաստանի Տաշնության արձագանքը տեղի ունեցած Ձյան խուսափելին։ Իսրայելական զենք Արցախի մեջ, Լիբանանի մեջ Թուրքիայի նախկին հյուպատոս Զաթին Զորլուի զեկույցը ընդդեմ հայկական և քրդական հարցերուն։ Ասիմիլացիայի կետրոն ներդերսիմի մեջ, Մալատիայի բնապահպանական հարթակը ընդդեմ բնության թալանի։ 2022 թվականի մայիսի 25-ին տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի հերթական 23-րդ նիստը 18 պատգամավորներու ներկայությամբ։ Քննարկած են օրակարգային հարցեր, օրենքի նախագիծ 2022 թվականի մարտի 12, պետություններ, որոնք ճանցած են Հայաստանի Հանրապետության անկախությունը Արեմտյան Հայաստանի տարածքին։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի ներքին կանոնագարքի հետ կապված աշխատանքները մայիսի 28-ի 7-րդ գումարի նիստի ընթացիկ հարցերու քննարկում։ Նիստը սկսած է նախագահ Արմեն Աբրահամյանի ելույթով, քանի որ պատգամավորներու խնդրանքով յուրաքանչյուր ամսվա վերջին շաբաթվա նիստը ելույթ կունենա Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը։ Ելույթին ետք նախագահը պատասխանեց պատգամավորներու հարցերուն։ Նիստի ընթացքին քննարկած է նաև պետական խորհրդանիշեր գիրարելու ձևաչափը։ Հայ վետերաններու և համախոհներու ասկային ասոցիացիան, հայրենասիրական ասոցիացիաներու և հիշողության բարդքի լիազորված ներկայացուցիչը, վետերաններու և պատերազմի զոհերու ասոցիացիաներու ֆրանսիական միությունը գրավիրեն ձեզ մասնակցելու Սևձով Եվրոպայի Սիրտ խորաքիրով համաժողովին, խոսնակ Արմեն Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի ասկային խորհրդի նախագահ, համաժողովը կսկսի 2022 թվականի հունիսի 2-ին 5-7 առավոտ ժամը 10:30-ին վետերանի դանը։ Հասցեն դեղատրված է մեր գայքին, համաժողովը կկատարվի համացայն արարողագարքի։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործերու նախարարը Գրգին Նյարդային արձագանքած է Բրյուսելի մեջ Միշել Փաշինյան Ալիև բանակցություններուն։ Նախորդ անգամ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործերու նախարարը հայտարարեց, թե Բրյուսելը կցանկանա յուրացնել Ռուսաստանի չանքերով սկսած գործընթացը։ Բրյուսելի և Մոսկվայի ձևաչափերուն մեջ քննարկված են նույն խնդիրները։ Մեկ բացառությամբ Արևմուտքը, Ամերիկա Միացյալ Նահանգների և Եվրամիությունը նշած են, որ Արցախյան հիմնախնդիրը գարգավորված չէ և կընդունին Արցախի ժողովրդի իրավունքները։ Սակայն մոսկովյան ձևաչափով այդ մասին խոսք չի գա և չլար։ Ռուսաստանի Տաշնության բարձրագույն ղեկավարությունը հայտարարած է, որ Արցախի հարցը լուծված է և գարգավիճակի խնդիր չկա։ Ռուսաստանի արձագանքը անգասկած կապված է Կովկասի մեջ մենաշնորը գործընցնելու և ամենակարևորը Հայաստանին թեմ արդեմ կանգնելու հանգամանքի հետ։ Քարակլուխ իրադարձություններ են և Լավրովի խոստովանութեն են ետք, որ չաղարգված ՄԽ-ի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան պաշտպանած էին հայկական շահերը։ Ռուսաստանը այլևս չի կարող թաքնվել Բաքուի թիգունքին, իսկ Կովկասի իրավիճակը կախված չէ Ռուսաստանեն, այն պահեն, երբ Հայաստանի թեմ սանցազերծվեցավ թուրքերու հետ համատեղ օպերացիան։ Իսրայելը արգելած է Գերմանիային իր տեխնոլոգիաներով արդատրված Spike հրթիռներու մատակարարումը Ուկրաինա։ Այս մասին հայտնած է Axios հրադարագությունը։ Իսրայելի բարձրաստիճան Բաշտոնյանը ասաց է, որ Թել Ավիվը մտահոգված է, որ ռուսինվորները կսպաննվին իսրայելական արդատրության զենքերեն, որը կարող է հանգեցնել անոր, որ Ռուսաստանը կվնասե իսրայելի անվտանգության շահերը Սուրիո մեջ։ Ինչպես կնկատենք, սուրիական թեման ներկա է նաև Ուկրաինայի թեմ պատերազմին։ Ռուսաստանի Տաշնությունը ապահովված է իսրայելի շահերն ու անվտանգությունը, այդ թվին Իրանի ռազմական օբյեկտները հարվածելու հարցին։ Անոր թիմած Իսրայելը չէ միացած Ռուսաստանի թեմ պատժամիջոցներում։ Հայաստանի թեմ 2020-ի պատերազմին Իսրայելը զենքեր մատակարարած էր Բաքուին, որոնցով կսպաննվեին հայ զինվորները։ Իսրայելը այն ժամանակ նման մտավախություն չէ ունեցած, քանի որ գրգին սուրիական հիմքով կգործեր Ռուսաստանի հետ համաձայնություններով, որոնց վերապերյալ բազմաթիվ բացահայտումներ եղան մամուլի մեջ և որոնց լրակիրը բազմիցս անդրադարձած է։ Հայաստանի թեմ 2020-ի արշավը նաև հակաիրանական նպատակներ ունեցած է։ Պատմաբան ակադեմիկոս պրոֆեսոր Սայի Չեթինօղլուն անդրադարձած է Թուրքիայի նախկին արտգործնախարար, Լիբանանի մեջ Թուրքիայի նախկին գլխավոր հյուպատոս Ֆաթին Ռուշդու Զորլուի զեկույցին, որը ներկայացված է 1944 թվականի մայիսի 19-ին։ Զեկույցի բովանդակության հիմքը հայկական և քրդական հարցերն են, որոնց մասին նույն թվականի մայիսի 8-ին հոդված դպագրված է Բեյրութի մեջ հրադարակվող Ռոժան ու քրդական թերթին։ Հոդված և զեկույցը ավելի մանրամասն հասանելի է մեր գայքին։ Սեպտեմբերի 12-ին Դերսիմի նահանգապետ նշանակված Քենան Քյունենը սկսած էր յուրաքանչյուր քյուղին մեջ մզգիթի նախագիծը։ Այժմ ուծեցման կետրոններ կհիմնեն քավարներուն և քաղաքի տարբեր հատվածներուն մեջ։
նշելով, որ Դերսիմի մեջ պետության կողմը իրականացվող ցուլման քաղաքականությունը կշարունակե օրեոր ավելնալ, դեմոկրատ Ալիևիներու միության համանախագահ Մուսա Քուլուն նշավ, որ պետության նպատակն է ոչնչացնել դերսիմցիներու հավատքը, լեզուն և հիշողությունը մարդկանց կենցաղին մեջ իսլամական ձեսերը ամրապնդելու միջոցով։ Պետությունը իր վստահած այսպես կոչված Ալիևիներուն հետ փորձած է վերջտալ Դերսիմի մեջ Ալիևիության։ Բադական չէ, որ միայն դերսիմենթեպի մեկկա ուխտակնացության ուղարգած են 500 առաջնորդի, որոնք ժողովրդի լեզվով գոչված են Ալիևի դեդե։ Պետությունը կփորձե վերջ տալ ալիևականության դերսիմի մեջ, մշակելով դարբեր քաղաքականություններ, ասաց է Ալիևիներու Եվրոպական միություններու կոնֆեդերացիայի իրավահավասար նախակա Նևին Քամիլաօղլուն։ Եվ հավելեց, մենք լավ գիտենք, թե ինչպես դերսիմի ջեմևի մեջ գաշխադին պետականամետ մարդիկ համակորձակցելով համայնքի Ալիևի դեդե ներկայացող մարդկանց հետ։ Այս ամենը միտված է Դերսիմի սոցիալական կառուցվածքի փոփոխության։ Մենք գիտենք նաև, որ այնտեղ երիտասարդներուն գուղորդեն թեպի հանցակործ աշխարհ։ Արևմտյան Հայաստանի Մալաթիայի Հարունու Շահ գյուղին մեջ տեղի ունենա հանրային հանդիպում կապված գյուղին մեջ կառուցվելիք ոռոգման ճրամփարի և հանքավայրի հետ։ Մալաթիայի բնապահպանական հարթակը նախքան հանդիպումը գոչ ուղաց է հանրության, թե մենք կհրավիրենք բոլոր այն մարդկանց, ովքեր կպայքարին շրջակա միջավայրի պահպանության համար աջակցելու մեր արդար պայքարին։ Նշենք, որ շրջակա միջավայրի վրա ստեցության քնահատելու գործընթացը սկսած է։ Այդ ընթացքին մասնակետներ են կազմված պատվիրակությունը կժամանե Վերոնշյալ գյուղի տարածք և ուսումնասիրության են բացի լսումներ կկատարվի բնակիչներու և հավաքի մնացած մասնակիցներուն հետ։ Միանալով այդ կոչին և դադաբարդելով ցանկացած ոդնցկություն բնության հանդեպ, Արևմտյան Հայաստանի կառավարությունը կդրականապես թեմ է իր տարածքին մեջ տեղի ունեցած ցանկացած անօրինական գործունեության։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Ես Հոլովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։